Dužnovine vladu pisakane katsnosti da deljani zakonci. Ambasador Lavezani Pashman Sarkisyan, Ambasador Vartanen Pashman Lavanisyan Irakishko, Pirmerje. Lili Davidki Vartanen Birakar Vakirakan Ruskirki Marmarosyan Kutlatsi Ekrut Masu. Zalina Akuri Arvazani Birakar Vakirakan Ruskirki Marmarosyan Kutlatsi Ekrut Masu. Yerevan Kalki Arakir Ekranı Kirzetli Marçakan Şocani Tanrı Javasan Arashma Tern Tadrani. 2018 թվականի նոյեմբերի 17-ի հանդիպումը թողել օրինական ուժի մեջ։ Որոշել բարձրագույն վարչապետի հավատարմությունը, կոմպանիայի համաշխարհային հավատարմությունը, պատասխանատվությունը, պատասխանատվությունը, Թողարկելու ենք, մենք եթե վերակնիչ դատարանը չանցանք ու հաջորդ դատնել ինչ-որ պարտվեցին կամ ինչ-որ թողեցին նույնը, անպայման Եվրո դատարան ենք դիմելու։ Վճռաբեկ դատարանից հետո եթե դա էլ մերժեցին, անպայման Եվրո դատարան ենք դիմելու։ Քան բան։ Կանխատեսել էր ձեզ համար։ Հա, ես գիտեի, որ սենց է լինելու։ Ինչից միջև էր։ Վերաբերմունքից երևում է, հետո նենց մարդա, որ պարզ է էլի, որ ոնց է լինելու, ամեն դատից էլ մենք գիտենք ոնց է լինելու վերջում։ Դուք էլի վստահ եք, որ հենց բժիշկների պատճառով է ձեր երեխան։ Հա, 100%։ Ոչ թե մենակ ես երկուսի, երեքն էլ ընդեղ են նստած, որ իրանք մատներին չեն տալիս։ Հիմա ես ամեն ինչը շատ նրանց համար է, որ ես դիմում եմ Եվրոդատարան, որ նրանք էլ պատժվեն։ Սենց չի մնալու, սենց չեն ելնելու ժպիտը դեմքներին գնանդու։ Ինքան եմ անելու, մեջ շոկով փող թափեն, ներվեր քայքայեն, որ իմանան երեխը 3 օրվա չարչարանքա։